Աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին զեկուցվել է, որ քաղաքաշինության ոլորտում, մասնավորապես ապօրինի շինարարության և հողազավթումների կանխման ուղղությամբ, նախորդ երկու շաբաթների ընթացքում հայտնաբերվել և վարչական արձանագրություն է կազմվել 12 դեպքի մասով։ Բացի այդ, 3 հասցեներում իրականացվել են ապօրինի շինությունների քանդման աշխատանքներ։ Շինարական հրապարակների կազմակերպման պայմանների նկատմամբ հսկողության արդյունքում էլ արձանագրվել է խախտման 16 դեպք։ Քաղաքապետը հանձնարել է հատուկ հսկողություն սահմանել շինարարության նպատակ տակով տրամադրված փաստաթղթերի և իրականացվող աշխատանքների ուղղությամբ։ Շինարարության և բարեկարգման վարչության պետը զեկուցել է, որ ընթացքի մեջ են 2015 թվականի ծրագրով նախատեսված կենտրոնական և բակային տարածքների ասֆալտապատման, մասնավորապես փոսալցման, փոսային նորոգման և ճաքալցման աշխատանքները։ Մեր նպատակն է, որ կարողանանք հասնենք նրան, որ Երևան քաղաքում ճանապարհները, բակային տարածքները ամբողջությամբ ասֆալտապատ լինեն և տարեկան ընթացիկ պահպանում իրականացնենք։ Մենք ամեն տարի այսքան մեծ ծավալի ասֆալտապատման աշխատանքներ չենք կարողանել։ Այս գումարները պետք է ուղենք այլ բնակավարի և մենք պետք է հասնենք նրան, որ Երևան քաղաքում փոս չլինի։ Մեր հետագա ծրագրերում կարողանանք սեփական սեկտորում վերջնական ասֆալտապատենք և համարենք դրանով խնդիրը փակ։ Զեկուցվել է, որ ճանապարհային ոստիկանության հետ համատեղ նախորդ շաբաթ հասարակական ավտոտրանսպորտային միջոցների շահագործման նկատմամբ իրականացված հսկողության շրջանակում կազմվել է 42 արձանագրություն, որից 33-ը հասարակական տրանսպորտի կանգ առնելու այլ տրանսպորտային միջոցների կայանման համար։ Խցանումներից խուսափելու և փողոցները բեռնաթափելու նպատակով էլ ճանապարհային ոստիկանության հետ համատեղ ուսումնասիրվել է կենտրոն վարչական շրջանի որոշ փողոցներում միակողմանի երթևեկություն կազմակերպելու հարցը։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանձնարել է ճանապարհային ոստիկանության Ցանե համատեղ քննարկել այս ուղղությամբ ներկայացվող բոլոր առաջարկները եւ ծրագրի փորձարկման դրական արդյունքների դեպքում այն կիրառել նաեւ մյուս վարչական շրջաններում։ Հանձնարարվել է նաեւ փորձաշրջանն ավարտել օգոստոսին սեպտեմբեր ամսին կանոնավոր երթևեկություն ապահովելու համար։ Բացօթյա ապօրինի առևտրի կանխարգելման աշխատանքների հետ կապված առևտրի եւ սպասարկումների վարչության պետը զեկուցել է, որ իրականացված հսկողության արդյունքում վերջին երկու շաբաթվա ընթացքում 18 արձանագրություն է կազմվել։ Բնապահպանության վարչության պետը զեկուցել է, որ բոլոր վարչական շրջաններում ունակվում են կանաչապատման և ծաղկապատման աշխատանքները, ավարտվել է նաև ծառերի բուժման աշխատանքների երկրորդ փուլը, կատարվում է նաև լրացուցիչ ծաղկապատում, քաղաքապետը հանձնարել է, գործընթացը պահել մշտական հսկողության տակ և հաշվի առնելով եղանակային պայմանները վերահսկել ոռոգման և խոթնձի աշխատանքների ընթացքը հրդեհների հնարավոր դեպքերը բացառելու նպատակով։ Մայրաքաղաքում շարունակվում է հսկողությունը փողոցների մայթերի և այգիների սանիտարական մաքրման աշխատանքների ուղղությամբ։ Զեկուցվել է, որ զուգահեռ ըստ անհրաժեշտության շարունակվում են նաև լրացուցիչ աղբամանների տեղադրման աշխատանքները։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը վարչական շրջանների ղեկավարներին և ոլորտի պատասխանատուներին խստորեն հանձնարել է վերահսկել սանմաքրման ձեռնարկությունների կողմից կազմակերպվող աշխատանքներն ու համապատասխան քայլեր ձեռնարկել դրանց պատշաճ կատարման ուղղությամբ։ Ամբողջ կանաչ տարածքը փողոցի կենտրոնի գազոնների մասին է, սիզամարգերի մասին է խոսքը գնում, պետք է